թվականին հրվից հարված կրկին Ագամագամեդովն է փրկում և կրկին Արամ Քոչարյանն էր հարվածում, տեսնենք հիմա կրկնապատկերը, աջ ոտքին հարմարեցրեց Քոչարյանը և հարվածեց, իսկ այստեղ կարող է գնդակը հայտնվել դարպասում, ինչ է որոշում մրցավարը, գոլ, այո, հայտնվել է գնդակը դարպասում, Կլաուդիր Մարինին է գոլի հեղինակը, տոնում է լորին, իսկ մենք սպասում ենք կրկնապատկերին, ինչ կատարվեց այնտեղ, փոխվում է ամեն ինչ, այստեղ Սկոբլիկովը կատարեց փոխանցում և չասավ գնդակին և փաստորեն Անդրանիկ Ոսկանյանը ըստ մրցավարի դարպասի միջից հանեց գնդակը, գուցե այս կրկնապատկերը ավելի պարզ ցույց տա, թե ինչ էր կատարվել,